44 օրյա պատերազմում զոհված Հայկ Մելիքյանի մայրն է, Նայարա Մելիքյան։ Պատրաստեք բոլորը ճողովուրդ։ Պահանջը որն է, ինչու եք հավաքվել գլխավոր դատախազության դիմաց, որն է պահանջը, ուղղված է Արտուր ռեդակցիանին, այո։ Գիտեք ինչ, մեր պահանջը նույնն է, ինչ որ 4 ամիս առաջ, ապրիլին, երբ գիտեք Փաշինյանի տխրահրճակ հայտարարությունից հետո, առ այն, որ մենք կարող ենք ունենալ նույն վիճակը առանց զոհերի, մենք ուրեմն բողոք ուրեմն ներկայացրեցինք դատախազություն, միտումնավոր սպանդի կազմակերպման ուրեմն վերաբերյալ, պահանջելով անհապաղ ձերբակալել Նիկոլ Փաշինյանին. Եվ այսօր մենք էստեղ ենք նորից նույն պահանջով. Բոլորս գիտենք, որ Արտուր Դավթյանի ժամկետը լրանում է ուրեմն մոտորերս, եւ մենք ընդհանրապես ուզում ենք նրան վերջին շանս տալ, փրկելու իր պատիվը, իր ընտանիքի պատիվը, որպեսզի այդ դավաճանի խարանը մեկընդմիջ չգրվի նրա եւ նրա սերունդների ճակատին։ Նա վերջապես կասեցնի այդ կարևոր որոշումը եւ այդ որոշմամբ նաեւ կասեցնի մեր պետության շարունակական կազմականդումը։ Ես ասեմ, որ նա դա այդ որոշումը կարող էր կայացնել դեռևս 4 ամիս առաջ, եւ մենք արդեն շատ արհավիրքներից խուսափած կլինեինք, ցավոք սրտի դատեղի չի ունեցել, բայց այսօրվա նորից եմ կրկնում, ակցիայի նպատակն է նրան տալ վերջին հնարավորությունը։ Կարծում եք Արտուր Դավթյանը կունենա եւ քաղաքական եւ իրավական, հա, համարձակություն, եթե այդպես կարող ենք ասել, ձերբակալելու Նիկոլ Փաշինյանին։ Գիտեք ինչ, քաղաքականը չգիտեմ, բայց իրավական նա բոլոր հիմքերը ունի, եւ ոչ միայն նա, ես բազմիցս ասել եմ, բոլոր ուժային մեր կառույցների ղեկավարները, կառույցները, ԱԾ-ն, դատախազությունը, ՊՆ-ն եւ մնացյալ բոլոր կառույցները այդ փաստերի, այդ իրավական հիմքերի ակաս չունեն։ Քաղաքական կամք չգիտեմ, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացու կամք, մարդու կամք, որը որ ավելի շատ սիրում է իր հայրենիքը, քան Փաշինյանի, մարդ, որը որ հասկանում է, որ որևէ իշխանություն հավերժ չէ, որ այս իշխանությունը եւս հեռանալու է, եւ դրանից հետո իրեն ինչ է ակնկալվում, որտեւ ես վստահեցնում եմ եւ ուզում եմ մեկ անգամ եւս շեշտել այդ բոլոր այդ այսօրվա այդ ղեկավարների համար, որ եթե դու կարծում ես, որ դու հեռանալու ես պաշտոնից եւ ազատվելու ես պատասխանատվությունից, ապա դու սխալվում ես։ Տեսեք, միջև ակցիան, երբ երկու առաջ էր, հա, այդ արվել, որ նման ակցիա կա, ակցիայից ժամեր առաջ հայտնի դարձավ, որ ձերբակալվել է Միքայել Արզումանյանը, հա, Արցախի պաշտպանության բանակի հրամանատարը։ Կարծում եք այս կերպ, հա, փորձում են, հա, էմոցիաները կամ չգիտեմ հանգստացնել, հա, որպեսզի չպահանջվի գլխավոր անձի, այս դեպքում դուք ասում եք Նիկոլ Փաշինյանի, սա արդյոք այդ դրան էր միտված։ Գիտեք, ես չգիտեմ կոնկրետ նորից ցավոք սրտի հիմքերը, չեմ կարող այս պահին ասել, միտված էր կոնկրետ, այո, ասենք նորից հերթական անգամ վախացնելու հանրությանը, ուշադրությունը շեղելու հանրության, որտեղ դրա մեջ տարբեր գործոններ կարող են լինել, մենք գիտենք այս իշխանության ձեռագիրը, նաև լրացնելու այն մարդկանց, ովքեր պատրաստ են նույնպես խոսել, կանգնել այսօր իրենց հայրենիքի պաշտպանության համար, այսինքն տարբեր վրդապաճառներ կարող են լինել, այնպես որ այո, ինչպես որ ասացիք, բայց դա մի քանի գործոնների համախմբման արդյունքում իրենց կողմից ընդունված հերթական որոշում է, եւ նորից միտված է նրան, որ մեր ժողովրդին այսպես թմբիրի մեջ պահելով, վախի մթնոլորտի մեջ պահելով շարունակեն իրենց այս իշխանազավթումը եւ շարունակեն հանձնել մեր երկիրը։ Երևույթում ձեր հարցազրույցներից մեկում դուք ասել եք, որ ուզում եք Նիկոլ Փաշինյանին տեսնել Ադրբեջանի բանտում, դուք դա իմ համար առաջին ցանկությունն է, քանի որ այն ահռելի ցինիզմ, այն աներևակայելի սադիզմը, որով նա խոսում է գերիների մասին, եւ գիտեք նաեւ նրա այսպես կոչված կաբինետից այդ Ալեն Սիմոնյան թափթփուկը, որը որ պիտակավորում է գերիների ծնողներին եւ նրանց անվանում է ըստեյության դասալիքների ծնողներ, այո, ես անկանում եմ, որ նրանք տասնյակ տարիներով ադրբեջանական բանտերում անցնեն են ամենի միջով, ինչով որ անցել են մեր երեխաները։ Շնորհակալ եմ։ 24 միլիոն դրամի մասին էր խոսքը, որ կարելի է 24 միլիոն դրամ վճարել եւ 4.5 ամիս ծառայել, դուք ինչ կասեք այդ նախագծին։ Ինչ են անում մարտիկ, ասենք, որոնք որ
չունեն այդ 24 միլիոնը, կամ ձեր տղաների ժամանակ չկար այդ օրենքը, կամ դուք չէիք ունենալու հենց դիներ։ Մեր տղաների ժամանակ այդ օրենքը չէր, բայց Զարտուղի ճանապարհներով նրանք ովքեր ունեին բարոյականություն, գիտեն տարբեր ձևերով ազատում էին իրենց երեխաներին, ինչպես միշտ թաքնվելով մեր նմանների, մեր երեխաների թիկունքում, արժևորելով իրենց երեխաների կյանքը ուրիշի երեխայի կյանքի հաշվին։ Ինչ ասեմ, ես օրինագիծը ես երեկ իմ հարցազրույցում ասել եմ, հայտարարություն է։ Գիտեք, այդտեղ անգամ այդ սոցիալական կոմպոնենտը չէ, որ ամենախայտարակ մասն է։ Այնտեղ խայտարակությունը այն է, որ մենք այսօր գտնվելով այս օրհասական վիճակում, երբ որ ամեն կողմից թշնամին հոխորտում է եւ պատրաստ է արդեն մտնել Հայաստանի իշխան տարածք, մենք այս ճակատագրական պահին, այսինքն մենք չէ, այս իշխանությունները ապիկար, ուրեմն հերիք չի, որ 18 թվից ի վեր կազմակերպել են բանակը ամեն օր, ամեն ժամ, հիմա վերջին հարվածն են հասցնում բանակին, մեզ դրկում են ընդհանրապես պաշտպանվելու մեր իրավունքից սահմանադրական, եւ ուրեմն ստեղծում են բարոյազրկման մի այնպիսի մթնոլորտ, այսինքն այս մեկի կյանքը ավելի թանկ է, քան այն մեկի կյանքը, եւ բանակը դարձնում վարձկանների բանակ։ Ես երեկ իմ հարցազրույցում ասել եմ, ինձ համար տարբերություն չկա այդ վճարովի ծառայողը կլինի Պակիստանից թե Հայաստանից, որտեղ ես այսօր աչքիս առաջ ունեմ ՊԿՑ գունդի այսպես կոչված ծառայողներին։ Ես գիտեմ ոստիկանության այսօրվա, թե իրենք ինչ ուրեմն բաներով են, ստանդարտներով են նրանց հավաքագրում, հատուկ ամենա անհայրենիքներին, ամենատգետներին, նրանց ում համար մի քանի լուման ամենակարևոր արժեքն է, եւ բանակում կատարվել է այդ նույն բանը, այդ մարդիկ կոպիտ ասած, այսպես ասած, լինելու են վճարովի ծառայողներ, բայց երբ որ գալու է պահ հայրենիքը պաշտպանելու, նրանք առաջինն են փախնելու։ Նյութին դուք այստեղ եք պահանջում եք, որպեսզի գլխավոր դատախազի նման որոշում կայացնի Նիկոլ Փաշինյանը։ Այո, եւ սա նոր չէ։ Մենք տեսել ենք, որ բազմաթիվ անգամներ դուք այստեղ ակցիա եք իրականացրել, թեկուզ եւ որ քրեական գործը քրեական կոմիտեից տեղափոխվել ԱԱՀ-ը, սակայն դա եւս մինչ օրս չի բավարարվել։ Արդյոք ինչ ակնկալիք ունեք այստեղ, եւ եթե չբավարարվի ձեր պահանջը, ինչ է։ Տեսեք, մեր ակնկալիքները շատ համեստ են։ Մենք այդպես ասում եմ, ոչ խելագարներ ենք, անիմաստ իլյուզիաներ չենք տածում, բայց մենք չենք կարող հետ կանգնել մեր պայքարից։ Մենք պետք է ամեն օր, ամեն ժամ, եթե անգամ այս պայքարը տևի, չգիտեմ, մի քանի տարի, մենք այլ ընդրանք չունենք։ Եվ այսպես քայլ առ քայլ մենք պետք է մոտեցնենք Փաշինյանի հեռացումը։ Դրան է միտված։ Այո, կա միգուցե եւ մենք էլ այսօր ունենք շատ մեծ ակնկալիք, որ դարձանա հենց հիմա հանկարծ կվերցնի ու այդ հրամանը կստորագրի։ Չէ, մի անգամից կալանավորում եղած հիմքերի հիման վրա։ Բայց գիտեք ինչ, ամեն բան հնարավոր է, ամեն բան հնարավոր է, որ ասելի, ուրեմն երբեք չի կարելի ասել, երբեք։ Հիմա սա է, եւ մենք սրանով չենք սահմանափակվելու։ Հաջորդը ԱԱՀ-ը պետին են գնալու դիմելու նույն, ուրեմն այս մեր պահանջով, եւ շարունակական բոլոր ինստանցիաներին զուգահեռ տանելու ենք մեր պայքարը, մինչեւ հասնենք Փաշինյանի հեռացման եւ հեռացում, երբ որ ասում են ձերբակալում եւ պատասխանատվության ենթարկում։